կդառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Հարգելի գործընկերներ, հարգելի լրագրողներ, ինչ է տեղի ունենում։ Մենք գիտենք, որ այսօր երկիրը կանգնած է աղետի առջև, հանձնված է Արցախը, Արցախի 75%-ը, վտանգի տակ է Հայաստանի պետականությունը, Սյունիքից մաս-մաս հանձնվում են կարևորագույն դիրքեր, որոնք այնուհետև Սյունիքը դարձնելու են թշնամու համար թիրախ։ Երեկ էլ եւ այսօր էլ Ադրբեջանի եւ Թուրքիայի բարձրաստիճան պաշտոնյաներ հայտարարում են, որ Հայաստանի հետ պատերազմը այլևս անխուսափելի է։ Լսել եք նաեւ Ադրբեջանի մարդու իրավունքների պաշտպանի հայտարարությունը։ Մենք այսօր ունենք բազմաթիվ խնդիրներ, ռազմագերիների խնդիրներ։ Մեր 1000-ից ավելի զինվորների դիակները դեռևս գտնվում են ձյան տակ։ Ծնողները ռուս խաղաղապահների հետ ընկած փորձում են իրենց որդիների դիակներից գոնե այն ինչ որ մնացել է կարողանան գտնել, որպիսի միտեղ ունենան սգալու իրենց վիշտը։ Մենք ունենք հազարավոր տեղահանված արցախցիներ, որոնց խնդիրներով որևէ մեկը չի զբաղվում, որովհետև Հայաստանում այսօր չկա պետություն, Հայաստանում այսօր չկա իշխանություն, Հայաստանում այսօր կա մի խունտա, մի փոքրիկ բռնապետական կլան, որը փորձում է քաղաքական ընդդիմախոսների հետ հաշվեհարդարներով լրացնել ընդդիմությանը, որը փորձում է զոհվածների ծնողներին վիշտը շահարկելով ասել, որ ընդդիմախոսներն են մեղավոր, որ մենք չենք կարողանում զբաղվել ձեր որդիների հարցերով։ Եվ ահա Նիկոլ Փաշինյանի ուղակի հանձնարարականով խորհրդարանական մեծամասնության սորոսական հատվածը, սորոսական պատգամավոր Մարիա Կարապետյանի գլխավորությամբ երկնել են հակասահմանադրական մի որոշման նախագիծ, որը ծայրից ծայր հակասահմանադրական է եւ դրա վերաբերյալ մենք ձեզ արդեն բաժանեցինք տեղեկանք, որովհետեւ այս հարցով այլևս զբաղվում են լուրջ սահմանադրագետներ եւ հենց այսօր մենք դիմելու ենք իրենց քվեարկությունից հետո մենք դիմելու ենք սահմանադրական դատարան, որովհետեւ բնական է, որ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովը վերածել է քաղաքական ընդդիմախոսների հետ հաշվեհարդար տեսնելու հարթակ։ Հիշեք ինչ եղավ Գագիկ Ծառուկյանի հետ։ Հունիսի 5-ին, երբ Ծառուկյանը խոսեց եւ ասեց, որ երկիրը կանգնած է աղետի առջև, որ եւս 3-4 ամիս եւ մենք ունենալու ենք Ադրբեջանի հետ խնդիր, ունենալու ենք Արցախում լրջագույն խնդիր, ունենալու ենք սոցիալ-տնտեսական խնդիր, հիշում եք, թե ինչպես էին հեգնում իմ քայլական պատգամավորները, որից հետո սկսվեց քաղաքական հաշվեհարդար Գագիկ Ծառուկյանի հանդեպ, մեր բազմաթիվ կուսակիցների հանդեպ, կալանավորվեց Գագիկ Ծառուկյանը, այնուհետև Նիկոլ Փաշինյանը հանձնարարեց կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին ծիծաղելի, զավեշտալի մի հիմնավորում բերել ճակերտավոր Գագիկ Ծառուկյանին նաև պատգամավորական մանդատից զրկելու եւ սահմանադրական դատարանը այդ թուղթը ճանաչեց կիսագրագետ եւ անգրագետ թուղթ, հիմա հերթը իմն է։ Նիկոլ Փաշինյանը, հարգելի գործընկերներ, երկար ժամանակ փորձում էր իմ դեմ կազմակերպել քրեական գործի հարուցում։ Մենք ունենք հավաստի տեղեկություններ, թե ինչպես է նա հանձնարարել ԱԱԾ տարբեր իրար հաջորդող ղեկավարներին, իրավապահներին տեղել, գտնել իմ դեմ ինչ որ մի բան, որը հիմք կտար իմ դեմ հարուցել քրեական գործ։ Չէր կարող, որովհետև նման հիմք չկար։ Եվ ահա հիմա Նիկոլ Փաշինյանը գնում է ամենաստորագույն ճանապարհներից մեկով այս խորհրդարանը, որ պիտի դառնար ժողովրդի այսօր կենսական սոցիալական խնդիրների քննարկման հարթակ, նա վերածել է իրեն ընդդիմախոս քաղաքական գործիչների հետ հաշվեհարդար տեսնելու հարթակի։ Նիկոլ Փաշինյանը, գիտեք, այսպիսի ես չգիտեմ այդ խոսքը ով էր ասել, նա շատ կարևոր է հասկանալու համար այդ մարդու հոգեբանությունը։ Նա, ով փոքր ժամանակ չի ունեցել հեծանիվ, հետո ինչքան էլ դառնա միլիոնատեր, ինչքան էլ ինչպիսի իշխանություն էլ ունենա, միևնույն է, նա այդ հեծանիվը իր ամբողջ կյանքում չի ունենալու։
Նիկոլ Փաշինյանը կարծում է, որ զրկելով ինձ հանձնաժողովի նախագահի իր կարծիքով այդպիսի մեծ լիազորություններից դրանով նա ինձ վատություն կամ իմ քաղաքական թիմին վատություն է անելու։ Ինքը չի հասկանում, որ հանձնաժողովի նախագահի պաշտոնը ընդամենը լծակ էր, մի լծակ, որը ինձ բացարձակապես չի խանգարելու այլևս առանց այդ լծակի անել այն կարևորագույն աշխատանքը, որը ես արել եմ։ Ես երկու նաև, ուրեմն բացի իր անձնական քինախնդրությունից, ես երկու նաև ուրեմն հիմնավորում ունեմ, թե ինչու է Նիկոլ Փաշինյանը գնում այս ճանապարհով։ Ուրեմն այս փաթեթը, որը ես վերնագրել եմ Արցախյան պատերազմ։ Պատերազմի առաջին օրից մինչև հիմա, ուրեմն միջազգային բոլոր կառույցների հետ ես ամենօրյա ռեժիմով աշխատում եմ։ Այստեղ նամակներն են եւ պատասխաններն են եվրոպական բոլոր կառույցներին Ադրբեջանի կողմից կատարված հանցագործությունների։ Այո, ես համաձայն եմ երեք Լարիսա Ալավերդյանի հայտնած տեսակետին, որ Նիկոլ Փաշինյանը ուզում է ինձ չեզոքացնել, որպեսզի ես չկարողանամ այլևս որպես մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ միջազգային կառույցներին ներկայացնեմ իր եղբայր, իր կիրթ գործընկեր Ալիևի եւ Ադրբեջանի կողմից կատարված հանցագործություններին։ Կրկնում եմ, բացի իր անձնական քինախնդրությունից, որ նա փորձում է վրեժխնդիր լինել բոլոր նրանցից, ովքեր ասում են, որ Նիկոլը հանձնել է Արցախը եւ պիտի հեռանա, նա նաեւ կարծում է, որ որպես մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ ես վնասում եմ իր եղբայր Ադրբեջանին, որովհետեւ ահա այս բոլոր նամակները, որ ուղարկված են միջազգային բոլոր կառույցներին, ահա եւ որոնք ասում են, որ ամեն ինչ անելու են Ադրբեջանի հանդեպ սանկցիաներ սկսելու համար, Նիկոլ Փաշինյանը ուզում է ինձ զրկել իր կարծիքով այդ հնարավորությունից, բայց ինքը չի հասկանում, որ որպես շարքային падգամավոր եւս ես անելու եմ ամեն ինչ, որ Նիկոլ Փաշինյանի կիրթ ընկեր Ալիևը ճանաչվի ռազմական հանցագործ։ Եվ երկրորդ, երբ որ սորոսական падգամավոր Մարիա Կարապետյանը, ով նախաձեռնել է սա, եւ տվել են անունը չեմ հիշում падգամավորի, որը պիտի այդ նախաձեռնությունը ներկայացնի, փորձում է ասել, որ ես ասելով Ժեխ, ես քեզ հանձնելու հայրենիք չունեմ, դրանով ես վիրավորել եմ ժողովրդին, սիրելի իմ լրագրողներ, բացեք Սուքյասյանի բառարանը, Ժեխի հոմանիշը անմաքուրն է, Ժեխի հոմանիշը, ուրեմն դուք գիտեք ինչն է, Ժեխի հոմանիշը թեփն է, Ժեխի հոմանիշը ուրեմն նշանակում է, որ անմաքուր մարդիկ, այո, փորձում են սատարել մի մարդու եւ սատարում են, ով հանձնել է Արցախը։ Եվ հիմա նորից կրկնում եմ, նա, ով ասում է, որ Նիկոլ Փաշինյանը ճիշտ է արել, որ հանձնել է Արցախը, նա, ով ասում է, որ Նիկոլ Փաշինյանը մեղավոր չէ 5000 անմեղ զոհերի արյան համար, նա, ով ամեն գնով արդարացնում է հիմա Սյունիքի մաս հանձնումը, այո, նրան ես համարում եմ անմաքուր մարդ, նրան ես համարում եմ Նիկոլ Փաշինյանի դավաճանության հանցակիցը։ Եվ երկրորդ, երբ որ կարճում են բառերից, ես հիմա թույլ տվեք ընթերցել Նիկոլ Փաշինյանի բառապաշարի, բառաֆոնդի բառերը, որով նա վիրավորել է ժողովրդին, որով նա վիրավորել է դատավորներին, որով նա վիրավորել է մեր դիվանագետներին, պատին ծեփել, ասֆալտին փռել, շնաբարո դուրս պրծուկների վնգստոց, շնագայլերի իրենց ոհմակը կհարձակվի ժողովրդի լավատեսությունը ծծողների վրա, բոլորի թաթիկները կկտրենք, թևերը կկտրեմ սաղմնային վիճակում, ծնկի կբերվեն այն եկեղեցականները, լսում եք ինչ է ասում Նիկոլ Փաշինյանը հայ առաքելական եկեղեցու սպասավորների հոգևոր հայրերի մասին, ծնկի կբերվեն այն եկեղեցականները, ովքեր կփորձեն քանդել մեր ոտքի տակը։ Հեղափոխությունից հետո ոչ մի բան չէր խանգարում, հատ մարդկանց տներից հանել եւ սամասուդ անել բարիս բուն իմաստով։ Այսօր էլ ինձ ոչինչ չի խանգարում հոխորտացող թափթփուկներին ենթարկել սամասուդներին։ Կարծում եմ,
վերջին 2 տարիներին սա եւս իրենից ցիտատ է ոստիկանությունը ԱԱԾ-ն շատ քիչ են ուժ կիրառել ոմանց նկատմամբ եւ պետք է այնքան ուժ կիրառեն հեսաշուտով որ ծպտումները դուրս չգա գալատ կանի մեկը ես կարող եմ մի բան ասել որ բոլոր դեպքերում երբ կառավարության անունը շոշափվում է այդ շոշափողները իրենց գեղեցիկ գլուխները պատով են տալիս նորից ցիտեմ Նիկոլ Փաշինյանին հիմա բոլոր այն խոզերի գլուխները որ դրվել են գորգի վրա գլորվելու են ընկնեն ցեխի մեջ բոլորին զգուշացնում եմ վերջին անգամ որ մեր բարեկրթությունը չընկալեք թուլություն, թե չէ շատ դաժան հակահարված կստանան բոլորը, որևէ մեկը թող չտրվի գայթակղության ժողովրդի վստահությունը վայելողին կառավարությանը, որովհետև նա լսեք ուշադիր, հակահարվածի ուժը իր ծնոտի վրա է զգալու, ես սա ասում եմ շատ ուղիղ եւ հասկանալի որևէ մեկը չփորձի դանակ խաղացնել, գողական խաղացնել, որովհետեւ ոչ միայն կփռենք ասֆալտին, այլև կտանք պատերով։ Սա ընդամենը մի փոքր մեջբերում էր Հայաստանի Հանրապետության պաշտոնը զբաղեցնող վարչապետի բառամթերքից։ Ուզում եմ հիշեցնել նաեւ, երբ որ կամուֆլյաժ հագած ինչ որ չակերտավոր զինվորականներ, ովքեր ամենավերջին հայոյանքներն էին տալիս ընդդիմությանը, սպառնում էին մտնել մեր տներ եւ հաշվեհարդարներ տեսնել մեր հետ, այդ կոչերը ազգային ժողովի փոխնախագահ կին փոխնախագահ Լենա Նազարյանը տեղադրել էր իր էջում, որտեղ կներեք իմ բարեկրթությունը չի ներում բառը ուղակի մեջ բերելու, բայց կասեմ դուք հասկացեք, որտեղ նրանցից մեկը ասում էր Նաիրա Զոհրաբյան ներքնաշորս ուտես եւ դա իր էջում տեղադրել էր ազգային ժողովի կին փոխնախագահը հարգելի լրագրողներ սա քաղաքական հաշվեհարդար է Բարգավաճ Հայաստանի հանդեպ սա քաղաքական հաշվեհարդար է իմ հանդեպ միջազգային կառույցները այս ամենի մասին տեղեկացված են եւ անպայմանորեն լինելու է միջազգային կառույցների եւ Ռուսաստանի մեր գործընկերների արձագանքը եւ մեկ էլ մի բան ասեմ Դուք տեսաք թե քիչ առաջ ինչպիսի հայհոյանքներ տվեցին խաղաղ ցույց իրականացնող մեր հայրենակիցներին ազգային ժողովի падգամավորները ինչպես նրանցից մեկը ասեց թե շիշը որտեղը կներեք այդ բառի համար կկողեմ եւ ինչպիսի հայհոյանքներ հնչեցրին ես չեմ արդարացնում բռնությունը ցանկացած բռնություն ինձ համար դատապարտելի է բայց իրենք թող հիշեն ինչ էին անում իրենք թե ինչպես էին դագաղներ բերում եւ դնում կանանց դռների առջև կին քաղաքական գործիչների, որոնք ստիպված էին փրկվելու համար շտապօգնության մեքենաներ կանչել եւ փախնել իրենց տնից եւ մի բան էլ ասեմ երեկվանից ինձ հետ կապնվել են այլ կապերով իմ քայլը խմբակցության մի շարք падգամավորներ իրենք ասում են որ իրենք ստիպված են լինելու քվեարկել ինձ հանձնաժողովի նախագահից զրկելու Նիկոլ Փաշինյանի եւ Սորոսական խմբակի նախաձեռնությանը որովհետեւ իրենց սպառնացել են իրենց ասել են քվեարկությունները կնկարեք եւ կուղարկեք իմ քայլը խմբակցության ղեկավարությանը հարգելի իմ քայլական այն գործընկերներ ովքեր երեք ինձ զանգել եք կամ իմ մոտ մարդ եք ուղարկել ասելու որ դուք այլ կերպ չեք կարող որովհետեւ Նիկոլ Փաշինյանը անձամբ ձեր բոլորին սպառնացել է ասել է որ դաժանագույն հաշվեհարդար կտեսնի ձեզ հետ մի անհանգստացեք հանգիստ քվեարկեք կողմ ինձ զրկելու հանձնաժողովի նախագահի լիազորություններից եւ նկարը ուղարկեք ձեր խմբակցության քարտուղարին միևնույն է սա գիտեք իրենք քանի որ եկել են անհայտությունից իրենք եկել են ոչ մի տեղից իրենք կարծում են որ հանձնաժողովի նախագահի պաշտոնը որը ենթադրում է ընդամենը մի ծառայողական մեքենա եւ մի քիչ ավելի լայն աշխատասենյակ դա իրենց համար քանի որ այնպիսի անհասանելի մի բան է որ իրենք կարծում
գիտում են դրանով իրենք ինձ մեծ վատություն են անելու։ Ես հիմա շատ ավելի ազատ եմ լինելու որպես շարքային падգամավոր, շատ ավելի ազատ եմ լինելու իմ գործողություններում եւ իմ գնահատականներում, եւ ես ամեն ինչ անելու եմ, որ հայրենիքը հանձնած Նիկոլ Փաշինյանը, գիտեք, ես խղճում եմ իրեն մարդկայնորեն, ես անկեղծորեն իրեն համարում եմ մարկեսյան ողբերգական կերպար, որովհետև իր ճակատին այլևս ընդմիշտ դաջված է դավաճանի խարանը, իր սերունդների վրա մնալու է դավաճանի խարանը, ինչ է դա այս փոքր քվեարկության դիմաց, որ հիմա ընդամենը ժամեր անց իրենք պիտի անեն։ Ես շնորհակալ եմ ձեզանից այս տարիների համագործակցության համար, իմացեք, որ որպես падգամավոր ես անելու եմ ավելին, որ Նիկոլ Փաշինյանի կիրթ ընկեր եւ բարեկամ Ալիևը ճանաչվի ռազմական հանցագործ, միջազգային կառույցներում, Եվրոպայի խորհրդում շարունակելու եմ իմ աշխատանքը եւ ամեն ինչ անելու եմ, որ այս հանցագործների կլանը, երկիրը զավթած այս երիտ հայերի այս կլանը օր առաջ հեռանա, նրանք հեռանալու են։ Դա ընդամենը շաբաթների հարց է եւ ասեմ նաեւ, որ քվեարկությունից հետո արդեն մեր իրավաբանների եւ սահմանադրագետների թիմը ներկայացնելու է սահմանադրական դատարան, սահմանադրական հանցագործության այն փաստը, որը քիչ առաջ տեղի կունենա լիագումար նիստերի դահլիճում։